ասեմ, ձեզանից ժողովուրդ 004 շրջաբերականը ոչ ոք չի կարդաց։ Կարդացել եք են, ինչ որ խզմզել է, թերթերից մեկը, կամ տպել է, ձեռագիր չի եղել, հա։ Եվ պարոն Մինասյանը ձեզ առաջարկ էր ասել, ասում եք, եկեք մի հատ նայեք, եթե ուզում եք, ձեզանից որևէ մեկը չեկավ, հետևաբար մի ասեք, կարդացած, գրած, չմոռանաք դա, դուք հրաժարվել եք, ասեք, եկեք կարդացեք, ինչ հրապարակ եք, էլ ինչ հրապարակ ենք, չենք ուզում, ասում ենք, ով հետաքրքրված է, հոп, մի րոպե, բա Նիկոլ Փաշինյանին ասում ենք, հրապարակեք, ասում է, չէ, եկեք փակնից տանենք, մենք կներկայացնենք։ Այդքան սկզբունքային է։ Դե վատ օրինակը խեք։ Եվ երկրորդը։ Խաչատրյան, պարոն Խաչատրյան, մի գոռացեք։ Խնդրում եմ, երբ պարոն Ձեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եղեք, որ ընդհանրապես ձեր միկրոֆոնը չեմ անջատում։ Ես, պարոն Սիմոնյան, ուրեմն բեք վոկալի կարիք չունեմ։ Երբ խոսում եմ, խնդրեմ ապահովեք, որ դա Պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, դուք մտնում եք երկխոսության մեջ, դառնում եք եւս բեք վոկալ, հետո ասում եք, ես դրա կարիքը չունեմ։ Դա համար երբ ես ասում եմ, թող ստեղից պատասխան։ Դուք ձեր ժամանակին նախ հետևեք։ Երկրորդը մի Շատ լավ, ուրեմն քանի որ ընդհատեցին, Ընդհատումը եղել էր արդեն, որ ժամանակ սպառվել էր։